Սեպտեմբերի լույս 4-ի գիշերը ժամը 2:55-ին ոստիկանություն զանգած կինը հայտնում էր, որ զենքով հարձակվել են ներքին Շենգավիթում գտնվող իր տան վրա։ Բաժնից օպերատիվ խումբն անմիջապես մեկնեց դեպքի վայր։ Ռոպեներ անց նույն կնոջից ստացվեց երկրորդ զանգը։ Հայտնում էր, որ տան դիմաց իր եղբոր դինը։ Դեպքի վայրում ոստիկանները հայտնաբերեցին 45-ամյա Սամվել Վարդանյանի դին։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումներով ոստիկանները պարզեցին, որ նույն օրը ժամը 2:45-ին Սամվել Վարդանյանին հրազենով երկու անգամ կրակել են նույն թաղամասի բնակիչ 26-ամյա երիտասարդը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիկ Վինչեստեր տեսակի հրազենը, իսկ տանտանիքում Մակարով տեսակի ատրճանակ։ Բացի այդ, հայտնաբերվել են նաև պարկուչներ։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքներն ու շարժառիթը նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։